Ռուս-Ուկրաինական պատերազմի հետևանքով ինչ ցնցումների կենթարկվի մեր տնտեսությունը։ Ֆինանսների նախարարությունը մոտավոր հաշվարկել է Ռուսաստանից ստացվող դրամական փոխանցումները կնվազեն մոտ 40%-ով։ 2020-21 թվականների ընթացքում դրանք մոտավորապես տարեկան 850 միլիոն դոլարի չափ, եթե միայն փոխանցումներն ենք դիտարկում դեպի նաս, ոչ թե զուտը, արժեք են ունեցել։ Հայաստանից Ռուսաստան արտահանման ծավալն էլ կնվազի, բայց թե ինչ ազդեցություն սա կունենա տնտեսական ակտիվության ընդհանուր ցուցանիշի վրա, դեռ խուսափում է ասել ֆինանսների նախարարը։ Ոչ թե նրա համար, որ չունենք մենք այդպիսի գնահատականներ, այլ նրա համար, որովհետև մենք ֆինանս հարկաբջետային քաղաքականության տեսանկյունից դրա կոմպենսացման մեխանիզմները, որպես քաղաքականություն որոշել ենք եւ գնում ենք դրա իրականացման ճանապարհով։ Եթե հարկային եկամուտները նվազեն, ինչը ամենահավանական սցենարն են համարում գործադիրում, արտաքին պարտքը կավելացնեն։ ՀՆԱ-ի համեմատ նախատեսված 62%-ից էլ բարձր կլինի պարտքը, բայց ֆինանսների նախարարը հորդորում է չանհանգստանալ, ինքը սա լավագույն լուծումն է համարում։ Ես կարծում եմ, որ պետությունը, հանձինս պետության ղեկավարին նաև, չգիտեմ որքանով է լուրջ ընկալում այս ամենը, պետք է շատ հստակ ընդունենք, որ մենք պետական պարտքը չենք կարող անընդհատ ավելացնել։ Չենք պատրաստվում եւ չենք կարծում, որ պարտքը կարելի անկառավարելի ձևով ավելացնել։ Պարտք պետք է վերցնել, միայն երբ դրա անհրաժեշտությունը հստակ է և վերադարձման կարողություններն առկա են։ Թուրքիայի քաղաքացիները Հայաստանում մոտ 72 անշարժ գույք ունեն, ադրբեջանցիները մոտ 5, բայց վերջին շրջանում չէ, որ գնել են։ Այս պատկերը 2002 թվականից սկսած է ձևավորվել։ Կադաստրի կոմիտեի ղեկավարի համար հասկանալի չէ մարդկանց մտահոգությունը։ Մենք այստեղ որևէ խնդիր չենք տեսնում։ Խոշորացման դեմ բողոքի ցույցեր անող ծովագյուղցիների հետ չի հանդիպել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Գուցե որովհետև վեդիում էր Գարիկ Սարգսյանի քարոզարշավին, հարցնում են լրագրողները։ Վեդի գնալը կապ չունի ծովագյուղ չգնալու հետ։ Սանոսյանը աշխատանքային ժամի ավարտից հետո է վեդի գնացել, կադաստրի կոմիտեի ղեկավարն էլ իր արձակուրդի հաշվին։ Սա վարչական ռեսուրսի չարաշահում չեն համարում։ Գարիկ Սարգսյանի հետ մի քաղաքական թիմից են, պետք է չէ աջակցեին։ Եղել եմ փոքր վեդի համայնքում, իմ բնակավայրում, իմ ծննդավայրում, այսպես ասված, եւ այնտեղ համապատասխանաբար աջակցել եմ, որպեսզի Գարիկ Սարգսյանը կարողանա հաղթանակ տոնել։ Դե լավ, ինչ վարչական ռեսուրս։ Հիմա ես մոտավորապես 8-ից 10 թե 15 պակաս եմ եղել վեդիում։ Անայթովանցյան, Արթուր Տոնոյան, Երկինայսօր։